Parerego sireli yarnagistler, ինչպես ամեն շաբաթ Երեգոգի Միանան գուղի եթերով, այսօր պիտի շարունակենք մեր հաղորդաշարը ունենալով շատ կարևոր հյուրը, մի քանի ռոբեներ ուշ է, բայց որովհետև ժամերս եկավ սկսելու, պիտի սկսիմ հայտարարությունները անելու առաջ, որ մեր հյուրը ժամանե։ Եվ բոլորիդ արդեն ոչ թե բոլորիդ կնալա շատերուդ արդեն ծանոթ է մեր հյուրը, որ պիտի ներգալա մի քանի ռոբեներն, բայց առաջ որ ծանոթացնեմ մեր հյուրը, նախ ես կուզեմ շնորհակալություն հայտնել այսօրվա մեր սպոնսորեն Մեմիևս, որ այս հաղորդաշարը սպոնսորշիփ ըրավ երկար տարիներու ապահովագրական փորձառություն օգտված օժանդակված Վարդուկ Հարությունյան, ցեզ գդրամատրե բարձվորակ սպասավորություն լավագույն արժեքներով։ Ուրեմն անոնք որ գուզեն ինշուրենս ստանալ, հայտայտել Farmers Insurance, կրնակ թիմել Վարդուկ Հարությունյանին, մեր TV այսօրվա սպոնսորն է, եւ իրեն հեռախոսի թիվն է business phone number 626-626-405-0608, 405-0608, ուրեմն միևս հեռախոսի թիվն է 626-405-0608։ Մեր այսօրվա սպոնսորին շնորհակալություն կհայտնենք, որ այս հաղորդաշարը սպոնսորշիփը Ռամեմիևս Farmers Insurance։ Ուրեմն այսօրվա մեր հյուրը պիտի լա մի քանի ռոբեներ վերջը պիտի տեսնակ, շատ ավելի ճիշտ շատ կարևոր անձնավորությունը, որ պիտի շատերդ կարծեմ թե ծանոթանաք եւ տեսնակ հետաքրքիր կարծիքներ պիտի հայտարարի, անունը պիտի չիտամ հիմա ներկա այս վարյանին, պիտի թողեի, որ հյուրը կար այն ժամանակ ծանոթացնեի բոլորին։ Բայց ես շնորհակալություն կհայտնեմ Խաչատրյան Արշակեն Վալանտիր Լոս Անջելեսեն, որ միացավ մեզ որպես վալանտիր, այսինքն օգտակար դառնալու այս գործին։ Շնորհակալություն կհայտնենք Մղրճյան Գերիին Մերիլենդեն, որ իր օֆիսը գայթայթե այս կազմակերպության եւ օգտակար դառնալու Սիրիա հայերուն։ Շնորհակալություն կհայտնենք Ալին Քազագոգլուին Իստանբուլ Թուրքիայեն, մեր մեզ օգտակար դառնալու մեմ եւս այդ վայրեններս, Սուրիա հայերուն եւ Սպիրկա հայերուն, որոնք այսօր գուզեն դրամատրություն առնել եւ ժամանել դարբեր երկիրներ կամ Հայաստան։ Ուրեմն ներգայես կփնտրենք, որ վալանտիրը, որ արաբերեն լեզվով ինտերնետի վրա գրնա դպակություններն էլ, կարևոր է, որ անոնք որ գուզեն վալանտիրի ինտերնետի վրա դպակություններն էլ արաբերեն քիչո անձնավորություններ գրնան մեզ հերացանել եւ օգտակար դառնան այս գործին։ Ուրեմն այսօրվա մեր խոսածը բիդելան Մեմիևը Սուրիա հայության մասին, Սուրիայի մասին, այդտեղի քաղաքականության մասին, անցուդարձի մասին, եւ կարեւոր է, որ բոլորս հասկնանք, թե միջև այսօր թեր ոչ մի լուծումը չի եղած Սուրիայի համար, ոչ մի լուծումը չի հասած Սուրիայի գացությունը, եւ ավելի օրեոր դակնամը գերտաթեպի ավելի դժվարին պայմաններուն դժբախտապար, եւ այդ տեղի հայությունը շատերը գրնալալ ասեմ, որ ոչ մի նեղություն չի գա սխալ արդահայտությունները, այդ տեղի հայությունը գնամակցինք, եւ շատերը նեղություններու մեջ են, դժբախտապար վախի մեջ են, եւ կարեւոր է, որ բոլորս միապանորեն աշխատենք եւ օգտակար դառնանք այդ տեղի հայության։ Ինչպես որ կարեւոր է, որ մեր ցերկը հայթայթենք եւ մեր ցերկը երգընցնենք այդ ժողովրդին, որ այսօր օգնության օգնություն պետք ունի մեր բոլորեն։ Ուրեմն այսօր այդ բայկարին մասին, այդտեղի բادرազմը, որ գտարնա հայկական շրջաններու նեղության մասին, հայերու նեղության մասին, այսօրվա հյուրը մասնավորապես այդոր մասին պիտի փաստադրի։ Հիմա պիտի առնենք փոքր թաթարմը, եւ այս թաթարեն վերջ մեր հյուրը պիտի տեսնանք բոլորս։
Ուրեմն ավասի կվերաթարնանք մեր հաղորդումին, հաղորդաշարին, հյուրը հերվից կուկագոր, ավելի ճիշտ Լաս Վեգասեն կուկագոր, ադրամարկիչ ուշացել են, բայց մենք պիտի շարունակենք մեր հաղորդաշարը, բավականին հայտարարություններ ունին գնելիք, և ես կուզեմ ևս հայտարարել շնորհակալություն հայտնել մեր վոլոնտիրներին, Խաչատրյան Արշակ, Մգրճյան Գերի, Մերլենդեն, և Ալին Կազագոգլը, անոնք որ գուզեն վոլոնտերի օգտակար դառնալ, գտնան մեզ հերացայնել, և այս վոլոնտերի օֆիսները գտնան բացվել Սիրիահայերու օժանդակության համար։ Ինչպես որ բոլորդ գիտեք, այսօրվա կացությունը ավելի երթալով կձանրանա, շատերը գսեն, որ չի ձանրանար, բայց որ գտեսնանք լուրերը, գտեսնանք այդ պատերազմի ավելի ցայները, գտեսնանք այդ մարդասպանական վիճակները ավելի ձանրացած Թշպախտապար գտեսնանք, որ ինքը վիճակ ավելի երթալով գծանրանա և ոչ թե ավելի գթուլանա։ Պաստորեն, ժամանակը եկավ, որ մենք փոլորս, ժամանակը արդեն ուշացած է, անցած է արդեն, ժամանակը իր փանից անցած է, ժամանակը արդեն անցած է լալով ավելի գթրոնանա մեր կառավարությունը, Հայաստանի կառավարությունը և հայ սպիրկահայության գուսակցությունները, ղեկավարությունը, ավելի կենտրոնանա Սիրիահայության վիճակի մասին։ Հետաքրքիր է, որ այսօր ինտերնետային կայքով գխոսեի մի քանի անձերու հետ, որոնք գաբրին Սուրիայի մեջ և իրենց վիճակը շատ վտանգի դագ է։ Ինչպես որ լսեցիք, ասկե 2 օր առաջ հայ երդասարտը մահացավ, շատերը գսեն սնայպերեն, ուրիշները գսեն մերած պամպուշտեմը, պաստորեն հայերդասարդ մը փողոցը կալած անենը զարնվեցավ և մահացավ։ Իսկ ոչ մեկը չի հայտարարել գաթողիկե պրիստին, կահանայի վերապերյալ, որ արևանքված է, Սուրիայի շրջանեն արևանքված է և այսօր իր մե դեղեկություն չի գա։ Ոչ մի դեղեկություն չի գա Հակոբ Թուջյանի մասին, շատերը կհայտարարեն, որ ադիգա փանագի մեջ էր, բայց մեզ համար հայ երդասարդ մներ 20 տարեկան, նոր աշխարհ եկած և նոր աշխարհի մեջ մտած երդասարդ մներ։ Պաստորեն, այս իրականություններու մասին մենք հայկական հերոստացույցներեն, հայկական ժամերեն, միջազգային կետնի վրա աղմուկ մը չենք փարձրացնել։ Ինչպես որ չարթի ժամանակն էր, չարթը գլար, թշպախտապար աղմուկ մը չէր փարձրանար, հիմա հանգարձակի կուզենք այդ աղմուկները փարձրացնել և ցայն հանել ինչ կատարվեցավ անցյալին։ Ներկայիս ցեղասպանություն մը նախապատրաստված է, թշպախտապար։ Ես վախցնելու համար չեմ, ասել իրականություններ են ասոնք։ իրականություններ են, որ երկիր մը շրջապատված է, որ երկիր մը գրմփակոծվի և մենք ունինք հայ եղբայրներ և քույրեր այդտեղը, հայ ընտանիքներ, հայրեր և մայրեր, զավակներ, և ոչ կարծես թե մեր անդրամատրված ենք նայելու նույնիսկ անգոմը, թշպախտապար։ Խոսիլի մեջ շատ զորավոր ենք, կխոսինք, բայց որ քորձնականը գուկա, գտեսնանք, որ դրամատրություն չի կա ոչ մեկ տեսակի օգտակար դառնալու այդ ընտանիքներուն։ Հիմա ժամանակը եկա, որ ինչպես որ քիչ առաջ ուշացած ժամանակով, ժամանակը եկա, որ այլևս մենք ցերկ մեկնենք և օգտակար դառնանք այդ ընտանիքներուն։ Բավականին ձանր վիճակի մեջ կապրի այսօրվա Սուրիահայությունը։ Գիտեմ, որ շատերը կխոսին իրենց ընտանիքներուն հետ այդ տեղը, այս անցյալ շաբթվա մեջ 2-3 օր չուր չի գար և լույս չի գար։ Անցյալ օրը հայտարարվեցավ, որ չուրի ամբարը քրավվեցավ հակառակորդներեն և ադիգա հետաքրքիր փաստ մնեն օրեն, որ ինչ վտանգի տակ կապրվի այդ տեղի ժողովուրդը։ Այսօր Հալեբի միջազգային օթոգայանը հարձակումի դագ է և կեսա քրավված է, թշպախտապար։ Այս պաները, որ գտեսնանք, այս լուրերը, որ գտեսնանք, բետք է մեկ վարգյան ետ էրթանք եմ մտացենք, որ մենք ունինք այդ տեղը եղբայրներ և քույրեր, հայ ասկի զավակներ, որոնք այդ տեղը գաբրին։ Եվ այս տեղը մենք հետաքրքիր է, որ ինչպես որ Armenia Fund-ը միջազգային օրեն հերոստացույցներով ելավ և խոստացավ, որ 10% պիտի դրամատրե այդ տեղի ժողովուրդին և սուտ խապեց, պացարիկ օրեն, պացահայտ օրեն սուտ խապեց և այդ սուտը կրանցված է ամեն դեղ իրենց սուտը, հետաքրքիր է, որ այս ղեկավարությունը արդյոք
ինչի ընդունակ է, ինչ տեսակով պատրաստ է օգտակար դառնալու մեր ապակա սերունդներուն, որ այսօր գաբրի օդարության մեջ, Սուրիայի մեջ, որոնք այդտեղ այսօր վտանգի տակ են, ինչ տեսակով խոստումներ դրված է իրենց և չէ կատարված ճշմարտապար։ Արդյոք ինչի համար չի խոսիր այս մասին, ինչի համար արդահայտություններ, ինչի համար սեղանի շուրջ չեն կրնար հավաքել այդ անձնավորություններում, որ այդպիսի հայտարարություններ էին, Արմինիա Ֆանդին խոսքը ուտամ, խոսքս կերտա, որ հայտարարություններ էին, որ 10% պիտի ղրգենք հայ ժողովրդին Սուրիայի, եւ մեծ մասը, որ դրամատրեց իր տրամը, ադոր համար դրամատրեց, ադոր համար նվիրեց, եւ գիտեսնակ, որ մեմ եւս ժողովուրդը խապնվեցավ այդ խապուցիկ վիճակով, ինչպես որ անցյալին խապնված է ամեն տեսակ խոստումներով, մեմ եւս ժողովուրդը խապնվեցավ ճշմարտապար, եւ ահա վասի գիտեսնակ այս վիճակի մեջ լուրություն գդիրե բոլորիս մեջ, հայկական հերոստացույցները լուրություն, հայկական ղեկավարությունը լուրություն, եկեղեցին լուր վիճակի մեջ, կարծես թե մութ անգույնի մեջ մնացած է Սուրիահայության ժողովուրդը, եւ այսօր երկու ճշպախտապար ցեղասպանության եզրին Օսմանյան այդ հին դարերը, որ գային երիտուրքերով, որ այսօր գուզեն ներխուժել եւ սպանել հայերուն, եւ որ այդ իրականություն դառնա, այդ ժամանակին արդյոք ո՞ր մեկ թաղամասերում մեջ պիտի սկսենք ցույց տնել եւ արդարություն հայթայթել եւս ել, որ այս բանը պատահեցավ մեզ ցեղասպանությունը, ինչպես որ այսօր ամբրի 24-ին կտեսնանք ամեն քնով գիշտանք մեջտեղները եւ գբորանք եւ կգանչենք աջ եւ ցախ, եւ փաստորեն ոչ մի արդյունքի չենք հասնիլ, որովհետեւ մեր ներգայի ցեղասպանությունը մենք չենք տեսնար, որ ինչ որ կկատարվի գոր Միացյալ Նահանգներու մեջ, ինչ որ կկատարվի գոր այսօր Սուրիայի մեջ, եւ մենք այստեղը ջող օրեն ապրելով Միացյալ Նահանգներու մեջ, մեր հոգը չէ ճշմարտապար, մենք մեր հոգնը մեր անձնականի վրա միմյան, մենք մեր հոգնը միմյան ինչ որ գուզենք այդ կնենք մեր առօրյա կյանքի մեջ, բայց արդյոք երբ այդ ահազանգը կա մեր գլխին Միացյալ Նահանգներու մեջ, արդյոք որոն պիտի թիմենք այն ժամանակ, ճշմարտապար ասոնք իրականություններ են, որ երբևիցե չենք մտածել եւ չենք խոսիր, բարահանդեսներ հազարավոր, երկիչներ հազարավոր, տրամահավակներ հազարավոր, ճշմարտապար Ղարաբաղ շինելու համար, ճանապարհ շինելու համար կամ ամբարներ շինելու համար հազարավոր, այդպիսի բաներ կան, որ մեր մեջ մենք էլ չենք հավատար այլևս այդ իրականություններում, որ գլա, եւ հետաքրքիր է, որ այս բոլոր անցուդարձերը, որ մեր մեջ գլան, ճշմարտապար գտեսնանք, որ մենք քնածած ժողովուրդ ենք, եւ որ մենք այսօր ստադին ենք մեր անցյալի ցեղասպանությունը, պիտի տեսնենք, որ մենք քնածեր ենք, ադոն համար ցեղասպանությունը եղավ, մեր նախահայրերը մեզ ճիշտ ծևի չի դրամատրեցին իրականությունը, չի տվին իրականությունը, զենքերը հավաքեցին եւ ասին, որ եղբայրություն, խաղաղություն, եղբայրասիրություն, եւ հավասիկ ահազանգ եղավ եւ ցեղասպանություն եղավ։ Տեսեք, հոս նույն բաները կկատարվի, նույն ցևի երթա, ցեղասպանության սկզբունքները գտեսնանք աշճող պարահանդեսները, երկիչներու միջոցով քեֆերը բարել խմել ուդել, կարծես թե աշխարի վերջն է, վաղը խունջուկներ գնենք, եւ ահավասի կտեսնանք, որ եկեղեցիի լուրությունը ճշպախտապար, եկեղեցիի լուրությունները, որ փոփետները պետք է լան, ռմբակոծման գետրոններ, ճշմարտության ջարերու գետրոններ, փոփետները այսօր դարձել են մահվան գետրոններ, որ ժողովրդին կտանի թեպի մահվան ճշմարտապար, եւ սուտ քարոզներ կտա ժողովրդին, որ գսե, որ դուք բոլորդ քրիստոնյա ժողովուրդ եք, 301 թվին դուք բոլորդ քրիստոնեություն ընդունեցիք, եւ ադոր համար բոլորդ քրիստոնյա եք, մենք քրիստոնյա չենք, մենք քրիստոնեություն ենք, շատ հերու ենք, քրիստոնեության իդեալական քաղաքապարախոսությունը, աստվածաբանությունը նույնիսկ չենք հասկացած, խաչ անելով քրիստոնեություն չի օծվիր, խաչ անելով չեն կրնար կոնֆեսիոնալ, որ մենք քրիստոնյաներ ենք, ոչ ակնկվելով, քրիստոնեությունը հավատքի սկզբունքով է, հավատքի սկզբունքներով է, որ պետք է մարդ հավատա Քրիստոսին եւ խոստվանի, եւ այդ է սկզբունքը քրիստոնեության, ոչ թե այսօրվա մեր
լսած սուտ ջարերը որ գուտան եւ ահավասիկ այդ նույն ջարախոսները թող պատրաստվին փեմերու վրա ելեն եւ սկսին արշավներ կազմակերպել որ փրկեն մեր եղբայրներուն եւ Սուրիայի մեջ ոչ թե հայտարարություններ ըլլա որ մենք բոլորս օքեյ ենք հոնդեղնա լավ է չեն գուզեր գործընցնել Գիլիկյան պատմական Հայաստանը արդյոք մենք մտածելով կխոսենք կամ ճշմարտությունը կհասկանանք ինչ ասել է այս բոլորի մեջ արդյոք մենք ենթարկվենք այդ սուդերով ինչպես որ մեզ այս հերոստացույցներու քաղաքապարախոսությունները եւ այս ջարերու քաղաքապարախոսությունները մեր ուղեղները բռնած են եւ մենք կհավատանք իրենց սուտ խոսքերուն ճշմարտապարը այսօր եկեղեցին պետք է լա գետրոնը ժողովրդին փրկելու Գետրոնը ժողովրդին ազատագրելու եւ ոչ թե գետրոնը ինչպես որ գտեսնանք մարտի գմերնին ամենտեղ, բայց մենք այստեղ գնենք քեֆեր, խնջուկներ, բարանտեսներ այսպես կամ այդպես։ Շատ ահրելի է դեսնալ, որ այսօր ժողովուրդը գնամակցի մեզ հետ կամ դարբեր մարդոց հետ, միան մեզ հետ չէ։ Եվ դեսնալ որ այդ ժողովուրդը այսօր լացի մեջ օգնություն գուզե եւ այստեղ են գլսենք որ սուտ արդահայտություններ կան եւ սուտ խոսքեր կան ինչպես որ միջով այսօր գլսենք սուտ այսինքն հոն ամեն ինչ լավ է ամեն մարդ թեքեր եղած է ամեն մարդ գերագուր ունի ամեն մարդ ապահով է բանակը կպաշտպանե բայց չեն խոսել ճշմարտությունը քանի օքի գերնի եւ ինչ կգադարվի այդ ճշմարտապարը այդ բոլոր ճշմարտությունները չի խոսվիր այդ բոլոր իրականությունները մեզ չի դրվիր ճշմարտապար պետք է research-ն են ինտերնետային գայքերու վրա եւ դարբեր թերթերով կամ դարբեր YouTube-ի գայքերու վրա որ գտնանք իրականությունը կամ պետք է երթանք եւ խոսենք Սիրիա հայերուն հետ որոնք այդտեղ ապրին եւ իրենք են մեզ սողո ճշմարտությունը իրենց այսօրվա վիճակի վերաբերյալ իրենք են մեզ ճշմարտությունը խոսողը Ես պիտի խնդրեի, եթե գա լուրմը, որ եկա մեր հուր կամ չեկավ։ Շատ լավ։ Թեր մեր հյուրը չէ, այդ շատ բիներեք, որովհետև մեզի սվեցավ ժամը 9-ին պիտի հասնի մեր հյուրը, բայց ավասիկ եղավ ժամը 9-20 անցած եւ գերեւի ասիկա արաբական ժամատրություն մներ։ Որ մեր հյուրը թեր չէ գավ կամ ինչպես որ շատ անգամ գսենք հայկական բացած ասալ արաբական էր գերեւի որովհետև 9-20 անցերը եւ թեր մեր հյուրը աստեղը չէ ճշմարտապար եւ դեստակ հույսով ենք որ մեր հյուրը այստեղը պիտի լա եթե ոչ իսկապես ես նախապատրաստված եի այդ հարցազրույցը ունել մեր հյուրին հետ ավելի ճիշտը որ կսպասենք մեկ շաբաթե անցնենք մեկ հերացանի այո գլսենք ցեզ հալո բարևս ցեզ Ուզում եի ճիշտ ասած, մի կներեք, եթե զգայական լինի խոսքս։ So, իրականի մեջ չեք տեսնում, հլո։ Այո, գլսենք որ։ Այո, իրականի մեջ չեք տեսնում, որ այն նույն ուժերը, որոնք կրնկակող հետևում էին հայերին ջարդերից առաջ եւ հետո, մի նկատի ունեմ 15 տիվը, այդ նույն ուժերը այսօր, երբ քանդում էին, երբ երիտ թուրքերի հայերին ոչնչացնելու ծրագիրը քննարկում էին եւ այդ նույն ուժերը չէր որ հրահրեցին Լիբանանի հայկական գաղութը այսօր երեք այսօր Սիրիա հայությունը մի խոսքով ուզում եմ խոսքս ընդհանուրի բերեմ հայտարարի որ սա հրեական ակտ է ուրեմն ու չթողել հայերը միտեղ համախմբվել որովհետեւ միշտ վտանգ կա այս ֆոբիան միշտ ունեցել են հրեաները բայց իրանց հաջողության գաղտնիքը ֆորումներն են ֆորումս այդ ֆորումները եւ գաղտնագիտությունը որ իրանք իրար հետ համագործակցում են վտանգի պահին հիմա կարծում եմ ժամանակի հրամայական է հիմա ու հիմա որ մենք էլ պետք է մի տեսակ եւ շնորհակալ եմ ձեզանից պարոն Պետրոս Հաճյան, որ կարելի է առաջարկ պարզապես մեկ հատ ֆորում եւ գաղտնագիտություն հիմնված լեզվամտածողության վրա, որովհետեւ շատ շռայլությունն է ժամանակը չգնահատել,
որովհետև վտանգի առաջ ենք Ամերիկա, մենք Ամերիկա հայրենիքն ենք գաղութում։ Մեկ հատ պրովոկացիա, մենք էլ մեր հարցերն էլ լուծված է։ Ասենք թող միջակ ուղեղները չեն հասկանում, պարզապես որևէ չքննադատեմ, բոլորս էլ նույն լեզվով ենք խոսում, չնայած նույն լեզվով խոսելը պայման չէ, որ բոլորս հայ լինենք, հայ եք դու ես եւ ձեր կողքինները, որոնք զոհողություն են անում։ Եվ ես ձեզանից շատ շնորհակալ եմ։ Պարոն Պետրոս, կարծում եմ այս ֆորումը պետք է քննարկման հարց դարձնել։ Գառանց հրեաների number 1 զենքը, որ մինչև այսօր կան այդ գաղտնագիտությունը։ Եվ իհարկե ֆինանսավորում։ Օկեյ, կարծում եմ կհանդիպենք եւ գիտեք ինչ, ուզում եմ խնդրել այն բոլոր հայերը, որոնց երակների մեջ արձագանքը կա, որոնք այսենց emotional են դառնում եւ ժամ են դնում finance, որևէ բան, որևէ կարգով, այսօր մեր եղբայրները իրոք Սիրիայում վտանգի մեջ են, այսօր իրենք են, բաղը կարող ենք մենք լինել, կներեք ձեր ժամանակ համար, ես կարծում եմ, որ կկարողանամ օգտակար լինել։ Շնորհակալություն, հեռացան ես։ Ձեզանից, թող Աստված օրհնի ձեզ։ Այո, գլսենք ձեզ։ Այո, գլսենք։ Պարոն Պետրոս։ Հրա մեծ եք։ Ես այսինքն Հաջիկով, պարոն Պետրոս։ Այո, գլսենք, հրա մեծ եք։ Բարոն Պետրոս, ես Հաջիկով գտիդեմ քո ծրագիրը, այսինքն շատ կարևնեմ քո այնինչ որ գխոսիս շատ անգերձ եւ ճշմարիտ ծեով, այսինքն բոլոր հարկաներս քեզի եւ այնինչ որ դրամապանական եւ բան այնինչ որ գսես մեր ժողովրդի ես մտածեցի որ այնինչ է մեր սուրեգան հայությունը որեւ այդտեղ ուրիշ կայաններ գսեմ որ սիրտն է Սպիրկը, Հայաստանը, Հալեբին, ամեն ժողովրդ, ասի է, մեկ է մնան, բայկարին, այս օրերը գանցնի, այդ մարդիկ ինչու պետք է վային ապեղ, ոսկորներու, աջուներու վրա, մոմ վարելու համար, որ շարնակի, իրենց մոմը ուբիտ վարե, իրենց վրա, ես ու շատ ճշմարիտ խոսիս, ես այն ինչ որ նկատած եմ, այդ ժողովուրդը պրգել, հանել ապտեղեն, եվ շատ չիտագես Պետրոս, շարնակե, ու ճամպատ, բայց ադորը մեկ բան կար, որ ուշ բացի, երկու հատ որ բաներ կար, որ ադրմասին ուզեմ ինձ ռուսաբանես, որ լիբանանե մարզիկներ կա, բաներ կա, որ պետք է կամ մեր հայկական թաղերը պաշտպանեն։ Այսինքն չեմ գիտեր ինչպես եմ ադիտում որքանով շիտապ տեսար ադորը, ես ուշ բացի նման չգրծա ասկնալ, ադի արդյոք մեր հայ ժողովրդի հալևի հայության թաղերը պաշտպանելով կամ ՀՀ-ի հետ համաձայնությունելով մեզի վաղվաղորի վնասվի չի դա։ Ուզեմ մի քիչ դերեկություն համառոտ ձևով մեզի պատասխանատվություն դար, որովհետև ես մի կերուտ, այսինքն 100 դոլար հասկացա։ Ես ծեզ եմ, այսինքն արտարացի օրեն գմնալես, որ այդ ժողովուրդը ատեֆանես, մենք չբայինք այդ ժողովուրդը, որ բաբաներուն, դեդեներուն, աջուններուն վրա մոմ վարեն, շարնակ մի ածկաուտըսերով։ Շնորհակալ եմ Պետրոս։ Ես այդ հայտարարությունը ես չեմ գրնալ, ասել որով ես չէի հայտարարողը, հաջորդին գհրավիրենք ով որ հայտարարեց եւ միևնույնս կհայտարարվի ադիգա այդ իրենք թողած ադրենալինը, բայց ես երբ որ գխոսենք ժողովրդին այդտեղ ազատել եւ մարդիկ կսեն որ ժողովուրդը անդեղ են ազատվին է մեր ցեղասպանության հետքերը պիտի գորին, անդեղ պատմական գլիգյաներ, շատ լավ, առաջին հարցումը Հայաստան ունենք, ինչի համար փոլորդ Հայաստան չեք, երկրորդ հարցումը եւ որ այսօր մենք կխոսենք պաշտպանելու այդ համայնքը եւ թուրսան չի հանենք, բայց որ այդտեղ համայնքը պաշտպանվի, հոնթո մնան, հետը փանակ տվեք, պաշտպանեցեք այդ մարդոց, անդեր մի թողեք, անոթի մի թողեք, երկու անգամ 50 դոլար դրվեր է միմիայն, ամենուն չէ, որոշ անցերուն, երկու անգամ 50 դոլար դրվեր է, որ 7 օր չի փավեր այդ 50 դոլարը, այսօր մենք կխոսենք որ օկտագար մարդիկ այդտեղ թող մնան, թող զոհաբերվին եւ որ մեր պատմությունը չի գորի, բայց պատրաստ չենք օգնելու ոչ մեկ ցեվով, լավ, ոչ մեկ ցեվով պատրաստ չենք օգնելու, անգուս այդ կազմակերպությունները որ գուզեն որ այդտեղը ժողովուրդը մնա եւ չի գորի այդտեղի համայնքը, թող այդտեղ փանակ տնեն, հայկական փանակ տնեն, Հայաստանի կառավարությունը այդտեղ թող դանի փանակը տնե այդտեղը, որ այդ հայ թաղամասերը պաշտպանվի, եթե իսկական հայասեր են, եթե իսկական գուզեն հայ դարը, հայ անձը պաշտպանվի, թող դանեն այդ փանակները, որով այսօր Թուրքիային կմտնան գոր Սուրիա, նամանավան հայկական թաղամասերու մեջ Ադրբեջանին եւ գուզեն ռմբակոծել հայկական շրջանները, ասի շատ բարձ է։ Այո, գլսենք ձեզ։ Հալո, հրամեցեք։ Հրամեցեք։ Բարոն Պետրոս։ Այո, հրամեցեք։ Դուք ոչ թե միայն ճիշտ եք, այլ այդ երած իրողության արժեք գտնենք, որ որովհետև այն մարդիկ,
Gamayın gazma yer bütünü vurguze. Halep kavutumuna Halep'i meç vurbesi gidik yoga toygosutunu ir pazug sem aç pazugam çiğdes inçe azara baş baş ban asin vurbes henaran manayren on. Sagan ein tram vurgerta gor araştırtaran gatoygosutan miçosop dipanani gatoygosutan miçosop. Gövecarvin gör onda mimiyen nah araşnortarani bastonyanere. Aba araşnortu, aba irens askayın tıbrotsi ususi çukusu çuhinere. Hedo yete jovurtin tıram mınaz. Aynal yete zanotu çırla hızıpı ızem. Hınami zanot paregam. Ay ay. İnçüye gargı sen gör. Tun oto unis, dun unis, tun almayı gerez tıram uzeru. Yev amıştalov, mart ansı, gör imin şat modi gitti arazatse. Göberatarına dun, yev aş mesum, skaypov inzi aş ması, hosmetav. İsk, anun koron kertan parekordagan, aygagan parekordaganın tanul müyükken getronu, yev ay deren gıstanan irensu dedi, garan sartınlı irensu, tun inçes, inç, Gursakçıcan kaminç panik gıbatkanız. Ayş martigı aran tarzıca lümeyen aran magalın gıstı. Okey. Gerdin gertten. Goç avsatof, goç ayak, goç mayrı dobe. Çikides inçe de az inçte an inçte. Yebedu. Sorry. Okey. Garç bir dibahin gorovur iş yaratsan nerga? Lav. Şunora galim. Uzetik araperen koso volonterner. Anbayman yete gırnak inze yaratsan el vorovede bet kuningat volonternerun. Okey. Yav. Այգլը սենք ձեզ, հրամեցեք, հրամեցեք, պարի երեկո, հրամեցեք, հրամեցեք, մերսի լավ եմ, սեր հերստացությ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 ու սկիչ մը ծացուցեք առաջ, առաջ, պլիզ, Քիչ մի հերաս ծեր TV-ն ծածուցեք հաջիկ։ Ատիգինը որպես առաջ կամերա տայնեց։ Եվ քեզ մորսավը մեր առաջին դեշտամին հրյան է։ Անիգա շատ ճիշտ է։ Այս հրյան միլիոններով ժեք ծախերը Ադրբեջանին, որ իպես թե բաշպան է Ադրբեջանին, Բասկաստանի չեմ։ Այո։ Բասկաստանի չեմ, Բասկաստանի, Ադրբեջան Բասկաստանի վրա չդի արտագի։ Asıl Amerikan çiğ avaltayı Başkanı veren avaltayı. Arka duran bu hayırın zarne. Ver araçın dışlamayın hayne. Hırıyane. Ver araçın dışlamayın hırıyane. Boş da azı becanı. Boş da Türk'ü. Okey. Mek hırıyayın bir yüz akran. Hırıyayın bir yüz kuşaran. Hırıyan ne olu kol tıkınat. Anlın var tuttunuz. Bat ver, ver tıkınat. Bantını ver uçuttunuz. Շալավ ես ադիգա ադոր վրա շատ երկա շոյեր եմ այս ցեղասպանության վերաբերյալ ով գազմագերբեց ցեղասպանությունը բատմապան բերերենք եւ թշպախտապար բատմապան Քրիստոֆեր Ջոն Բյերկնեսը հայերու միջոցով հարցագում ունեցավ ադիգա ցեզիս եմ հայերու միջոցով հայ մի քանի հայ ինչպես ասեմ գրտվազներ ավելի ճիշտ անգրտվազներ քանկադեցան հրյական գազմագերբություններով եւ այդ անստավորությունը շատ ցաներ հարցակումներու դակ մտավ թշպախտապար հիմա բայց ինչ կվերապրի Ադրբեջան Ադրբեջանը որ հայերուն Ղարաբաղի դեմ պատերազմ գրլար Ղարաբաղի հայերու հարցը այդ ժամանակ շատ բարձորեն մենք գիտենք որ Իսրայելը բավականին զենք ծախեց Ադրբեջանին եւ դվավ նվեր որ հայերու դեմ գրվին թշպախտապար այդ իրականությունը Գարձեմ հիմա եկա մեր հյուրը երկու րոպեին միտիկա շատ լավ ուրեմն որովհետև մեր հյուրը եկավ ես ժամանակ մի քիչ կորցնեմ երկու րոպեին այստեղը բերելա գներեք շատ որով շատերդ կսպասեիք ժամը 9-ին մեր հյուրը ժամը 9-ին կսպասեիք բայց եթե կարելի է գրնալ այսօր գես ժամ ավելի պիտի անցնենք ես ցեզի մի քիչ միջե որ հյուրը կա ցեզի իրեն մասին պիտի Ասեմ ով է Ուրեմն Մաջիդ Ջադան ես արաբերեն լավ չեմ գրնար ասել որ գրնամ ասել աչաբսի M A G
JD Jadan JADAAN Majad Jadan Uremen Aysans Navorutyuna Meher al-Basharin Bashar Assadin Gnoch Kuyrene Vor mer mechne aisor Las Vegas-er ev aisor adoramar kich mu ushatsadze ev voch te kich mu ushatsadze arabakan jamatrutyun 35 robe nakhakahagan marti gnan ushanal gerevi chem gider inchi amar irank iravunk unin men iravunk chunin bas verchi verchi Հիմա ինչպես որ է այդպես պետք է ընդունենք 9:35 անցած հավասիկ գտեսնանք մեր կով ժամ բիդի ժամանա 2 ռոբեն ինձ հիմա նշեցին որ 2 ռոբեն մեր կով դրլա եւ ես գտեսնամ որ ինքն է հերացայնողը բայց չեմ գնար պատասխանել եթե կարելի է կարող ենսեք որ թող հերացայնը իրեն որ այստեղ կան Ուրեմն այսօրվա մեր հյուրը բիդլա Մեջիդ Ջադան MAJD Ջադան JADDAN շատ կարևոր անձնավորությունն է քաղաքական կետնի վրա եւ հավասիկ եթե կարելի է երթանք Թաթարի եթե կարելի է երթանք Թաթարի Հավասիկ գվերաթարնանք վերջապես մեր հյուրը այստեղն է բայց որովհետև մեր հյուրը կես ժամ ուշացավ այսօր կես ժամ միջավեցնենք մեր շոն ուրեմն միջև ժամը 10:30 հոսպիտալանք ինչպես որ ցեզի բոլորի առաջ որ անցնի մեր հյուրին հայերենով պիտի բացատրեմ այսօրվա մեր հյուրը շատ կարևոր անձնավորությունն է Մեջիդ Ջադան որ նախակահական ընտանիքի գուկա եւ ոչ թե միայն նախակահական ընտանիքի գուկա բայց հագարակ կողմնալ է Ավելի այսօր մենք տեսնանք հագարակ կոմի վյուն եւ մեր վտանգները հայ ասկի վտանգները այդտեղը ուրեմն հավասիկ իմ խոսքը սպիտամ կարոհին որ փածադրեմ մի քիչ արաբերենով ալ Մանսե մաշտան ահլա սահլա ֆիքի բի բրնամիջ AACO մալ ախ հաջ պետրոս اسمحي لي اول شيء تعرفك للجاليه الارمنيه بكلمتين اختصار بالارمني وبعدين نرجع نتابع الحديث بالعربي الشرا شكرا هاركي لونغ انترنير انش بس كده سنك ام بوكيس كده نو هورا انو نو ماش جدان ورا نخا كاين يغبور
irkuyra amusnatsazi nahakayan yegpor het aisin nahakagan paradi mech inkemisht ndanegan suryan nahakayan ser terapeutan gabi meche aveli jisht ndanegan harazadutyunner ga pasiev aimbes sem vor inkemisht hagarak yegazi nahakayin yev nahakayan yegpor het yev misht ndanegan hartseru mech misht vijapanazen iraru het vorov edev misht tem ardahaydvaze nahakayin pernas tir koroshumnerun քիչ հետո պիտի քննարկենք գարկմա հարցեր իրեն հետ այն ասեմ որ այն երբ որ մենք հյուր կունենանք ու սեղբար Պետրոսին հետ ասել չէ թե մենք միշտ համագործակցի ենք ամեն հյուրերու հետ շատ մա հարցերու մեջ համագործակցի ենք իսկ շատ մա հարցերու մեջ դարագործակցի ենք բայց եւ այնպես փոխատարձ հարկանք ունենք իրարու հանդեպ եւ մենք միշտ կճանաչենք բոլոր գոմերու հետ սերտ գաբերու մեջ մնալ որպես իբանչալ հարգին օկտակորզենք այդ մեր գաբերը պետք եղած դերերը Այժմ մի դիտարան Եվ շատ կարևոր է որ որովհետև այսօր Սուրյան երկու մասի բաժնվերը բավականին մեծ պայքարներ կան ներսը շատ կարևոր է որ այս կողմի մասին հետանա խոսվի ադի շատ կարևոր Իհարկե երկու օմանի այժմ խոսքը պիտի դանք երեն որպեսի ներգայանա արաբերենով Մանսե մեսջան ահլոս ալաֆիկի մարաթենի ու انا قدمتك بالاختصار مع انه انت معروفه ومشهوره وكلهم بيعرفوا عنك بس مع ذلك بنحب تقدمي حالك بالعربي للجاليه الارمن وكافتتاح وبعدين بنرجع بنكفي الحديث اول شيء بنقول بارو اللي هي مرحبا بال باريف بيشرفني اكون معكم وبيشرفني نفتح قلوبنا لبعض اليوم ونحكي شوي عن الوضع السوري نحن كلنا شعب واحد وكلنا عم ننطلق من كلمة الإنسان ونحن هون إيد بإيد بعون الله فأنا بشرفني يكون معكم اليوم وبشرفني يكون مع جارو والأخ الكريم ويسعد مساكم من لكم ورمان باتس أدريم هايرنوف أولي أم بوبيم كيشما بارزا بس وزيس أرداه دويل نرغا داكلاب نيرو ماسين سوريا يغا سوتيان ماسين ورائزم كريتي جورت يرغو ماسي باش نوازي Եվ զանազան հարցեր կա, որոնց մասին մի քիչ հետո պիտի խոսենք։ Մեկ բան ասեմ, սիրելի ներկաներ, որ մենք այսօր հոսպերած ենք բարձրապես մեկնելով այն դեսագետին, որ երեկվա թշնամիդ կգնա այսօրվա բարեկամը դրլալ, այսօրվա բարեկամը կգնա վաղվա թշնամիդ դրլալ, այնպես որ այս բոլորը նկատի պետք է առնենք եւ ադոր համեմատ մեր հարաբերությունները, մեր գաբերը պաշտպանենք։ Փոլոր գոմերուն հետ անխդիր, որովհետև փոլոր գոմերու հետ գապ բահելը մեզի համար շատ կարևոր հարցեր են մեկնել։ Չմոռնամ ասելու, որ իմ ծանոթությունս իրեն հետ եղած է, ինձ մեջ ընտրվեցա, որ իր քաղաքտականական հարցերուն օգնեմ, եւ երբ իրեն օգնեցի ու իր թուղթերը օրինականացավ, ինձ իր դունը հրավիրեց, եւ մի քանի անգամ իր հյուրը եղա, եւ երբ ուշ գիշերներ գնստեինք ու զանազան հարցերու մասին զրուցեինք, դարբեր նյութերու մասին երբեմն համագործակցի եղած ենք, երբեմն նույնիսկ վիճապանած ենք իրարու հետ, բայց ինչպես էսի փոխատարձ հարկանք ունենք իրարու հանդեպ, ես ավելի մոտեցա մդերմացա իրեն, երբ լսեցի իր մեծ մայրը հայ եղած է, ցեղասպանութենե վերաբրողներեն եղած է իր մեծ մայրը եւ իրեն միշտ պատմած է ցեղասպանության մասին, եւ ինքը իր ելույթներու մեջ լա Կալիֆոռնիա, Նեվադա, Վաշինգտոնի մեջ եւ որ ելույթներ ունենա արդայդվի անպայման օրեն միշտ կհիշի հայկական ցեղասպանությունը։ Այժմ վերադառնանք իրեն ու Գարո, ես կուզեի հարցում հարցնեմ։ Հրամեցի։ Այս բարակային մեջ հագարագորդը, հագարակ մասը, բաշարի հագարակ մասը sponsorship կկարնեգոր Թուրքիայեն իր գեցվածքը ինչի ադոր մեջ Okay մանսե մեջտան սուալ انه حاليا في ظروف في بعض الاحيان في بعض الاحداث عم تعطي رد فعل معاكس مثلا هل اتراك الحيوانات اللي عم بفوتوا من شمال هل هن لصالح الجيش الحر او لصالح النظام السوري او شو موقف الجيش الحر او شو موقف شو موقفك انت بالنسبه لهالموضوع؟ الوضع السوري وضع وصلته الاوضاع السياسيه المخربطه الدوليه اللي فينا نقول عنها انه ما كانت واضحه بالبدايات الثوره
فكان في دول معينة أظهرت بوجه فينا نقول بوجه ما وراء القناع أنه هي مع الثورة. فنحن تركيا أحد البلدان اللي فتحت حدودها للجيش الحر واستقبلت اللاجئين. هلأ نحن بيأسفنا التاريخ اللي كان، ونحن أي شعب طبعاً الأرمن نحن منحس فيهم ومنحس بي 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 بالمآسي اللي فاتوا فيها. وأنا تحديداً كسورية أنا بفخر أنه جدتي أرمنية وكانت من الناس اللي هاجروا وقت المآسي والمذابح حصلت من تركيا لسوريا. فهلأ الأوضاع التركية بتصور عم في ما وراء الستار أمور توضحت خلال الأسبوعين الآخرين بالثورة السورية، اتضح أنه فعلا في مؤامرة كونية على الشعب السوري. هل هي مؤامرة ألاعيب صهيونية بنظرك انت او شباب باس ادريس اراجينور جوغورت مز ماس هايرن كيدن است كريت جس من استو ام بوشاسن ناينكين تشير نباداغ اوكي تفضل كافي. بتصور في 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 مخططات دوليه صارت واضحه جدا هلا، الهدف منها اضعاف النظام اللي هو انهار تماماً واللي هو سقط شرعياً وسياسياً، ولكن بنفس الوقت أضعاف سوريا كقوة بشرية وكقوة بجميع النواحي. يعني البلد اتدمرت بالكامل والعالم كله واقف عم يتفرج. بتصور في قوة عظمى للأسف هي القوة الصهيونية، لأنه الكل عم يشتغل لمصلحة إسرائيل ولمصلحة أمان إسرائيل. شعب عم يتدبح صلوا سنتين بمآسي وبوحشية مطلقة، والعالم بس نحن منشوف تصريحاتهم على التلفزيونات وما منشوف أي خطوات عملية لوقف هالمجازر هاي، بدءا من اجتماعات الجامعة العربية، انتهاءا بقرارات الأمم المتحدة، انتهاءا باللي عم نشوفه هلأ، وآخره التصريح الأخير لأوباما أنه هو ضد تصريح المعارضة السورية. ونحن كلنا بنعرف انه الحل ما حيكون الا عسكري، بس نحن كشعب سوري قادرين انه نحسم الموضوع. الحمد لله الجيش الحر عم بيحقق انتصارات كبيرة على الارض، وعم يغتنم، والحمد لله كمان عم يسترجع السلاح اللي قضى طول عمره عم يدفع ثمنه وافقر لاجله، وأفقر لأنه هو ضمن حدود دولة مواجهة. اتضحت دولة المواجهة هي مواجهة مع الشعب، وهي لحماية الحدود مع إسرائيل للأسف كنظام أسدي وحشي قائم. ورمال ميك بانال هستاقاسنم سيرالي جوابورت بور نخ إيرغارزيكو ورسيم كدام إيرغارزيكو إيرغارزيكو بشار أسد ديكتاتور مني يف إير جوابورتين جنشو تبي باركا باجوم Araşnorto megeçe Irgarzikov Ir Iragnargov Pas Irmadahokutyun ayne vor Irmadahokutyun ayne vor Yergu gomani merialner spanutyuner arevankumner vojiner gkorzevi yev ampoch ashkhara ganas gtide yevin kahavada vor asuryedin ga sionizma sionizma mishtal polorist stage vor sionizma misht yegaze sionizma yerpe vitse Müştagan paregam gam müştagan tışnami çe unesaz. Ayl müşt müştagan şahın turutu unesaz. Kendi amnah ki an sahayine, one second, sahayine wala marra makan fi andun asdika daim au a'da daim. Bas andun masalih daim. Hayda al masalih. Mişan heke... Anglerin ki deyin ki kişi bu. Anglerin of gırnaz. İza haka bil İngilizce mümkün cevabı kaman bil İngilizce. Okay, I would like to ask you a question. International Zionism has its foot in Syria. Isn't there a way between the two parties to sit down and a round table to negotiate and leave the because it is the interest of Zionism to basically destroy Syria, both parties. Isn't there a way they can put sit down? Which parties do you mean? Of course, the opposition and Bashar al-Assad's party. I don't think it's possible because we have, as Syrian people, free people, we have revolted
to get al-Assad out of our country. We don't want him as a president, we don't want him as a leader, we don't want him as a al-Ba'ath party head, we don't want him in Syria. So there was a negotiation that had set to be started last week, but unfortunately it was totally a failure because the only condition that they can have a negotiation with the free people is to keep al-Assad as a president and leader. This is what Russia has announced, and this is impossible for us now after 2 years with this much of a high price the Syrian people has given their freedom. It's impossible for us anymore to sit and talk with Bashar. I don't think it's gonna get us anywhere. It's not gonna get us anywhere. He should get out. And actually now, after all the blood he has slaughtered, he should be killed. He's not a human anymore. He's also a relative of you. Not a relative. In-law. In-law. Yeah, it's we don't share the same blood. Thank God, proudly. And you do, as Garo was saying, your grandmother was Armenian? My grandmother, proudly, she was Armenian, yeah. But I would like to ask you, what is the percentage of the people that are against Assad and his regime? Wow. Now, are we going to talk worldwide or Syrian? Syria, because only it's considered Syria. I'm not exaggerating if I can say more than 90% is totally against him now. Because he was bombing even the people who were with him. Mm-hmm. He bombed and he killed innocent people that were on his side. And by what he did to Syria now, I don't think a human, it's not a political matter right now. It's a humanitarian matter. It's not a political matter. So basically all that hatred that is animosity between the two groups right now. That's what you're saying. He started it. Okay. He started it. Also, people were demonstrating peacefully, and they were demanding their freedom and their lives. They would have never, including me, imagined for 1 minute that he is going to be this crude, this slaughter, this out of imagination. Do you talk to your sister? No. You guys. So basically, there is a. Hatred between you two? No, I will never hate her, and I don't think she will ever hate me, but those CL Assad family has destroyed a whole country. So they were capable very much of destroying our small family. They set their goals. They're just like Zionists, you know. They set their goals, and they work according to it. And they always try to wear the innocent mask, which it doesn't suit them anymore. Their acts has proven enough that they've been really, really destroying everybody, so, including us as a family. How about all these soldiers that have been kept? I mean, I would ask the same question to the other party, but right now we're talking about the opposition. Mm-hmm. How about all those soldiers that were captivated by the FSA, Free Syrian Army? There are some Armenians in there too. Are they being treated as Armenians or as Syrian soldiers? From the people I know, from the Free Syrian Army, and which I'm truly proud to know them since we started our revolution. They have manners. They treat people with manners. I have no knowledge about capturing Armenian soldiers. But it hurts me now to know that Armenian soldiers are defending al-Assad regime. I am here sending a message to the Armenian people. Armenian people are very well respected, very well loved in Syria, and they have established a good lives and good businesses, and they've been all around. We lived with them all our lives. Mm-hmm. So I now I'm not asking them, because any human is wise enough to see what's going on in Syria. I don't think any honest Armenian is
gonna be defending al-Assad regime. Maybe they are on a mutual side now. They don't want to take any sides because they are minority. لحظة خليني أقول لكم موجودة. في بعض الأحيان بسوريا بعض الأطراف بيتهموا الأرمن إنه ليش ما بياخذوا موقف معهم ضد الطرف الآخر. مع أنه الأرمني هلا التناخد إجمالا الأرمني وين ما كان بأي دولة ما كان كمواطن صالح كمواطن مخلص بحب يجي مع النظام بالدولة البلد اللي هو عايش فيها. من طرف من ناحية تانية الأرمن أكثر شيء شايفين ديكتاتورية وحقد وظلم واستبداد. هن الأرمن أكثر شيء بيشعروا مع غيرهم هالظلم وهالاستبداد. يعني الأرمن هلا محتارين بين طرفين، يجوا مع الحق يجوا مع كنظامي. تنفترض تناخذ مثلا الأرمني الجندي الأرمني العراقي حارب الجندي الأرمني الإيراني بأيام الحرب بين صدام وخميني. هذا بفرج عن الإخلاص الأرمني بالبلد بالدولة اللي هو موجود فيها كمواطن صالح ومخلص للنظام البلد اللي هو عايش فيها. بس كمان مثل ما ذكرت الأرمن مظلومين أكثر من غيرهم، بيعرفوا معنى الظلم والحقد والاستبداد والديكتاتورية وبيشعروا هالشيء وعم بيشعروا مع الشعب السوري. بس بتصور بعد سفك الدماء طيب المآسي اللي صارت صار يفترض يكون في مواقف كتير واضحة. الأسد ماشي كلنا بنعرف. طيب شو موقفك انت؟ شو بتنصحي الأرمن؟ شو لازم ياخذوا موقف بنظرك انت؟ انا ما بنصحهم بموقف سياسي، بس بنصحهم بموقف انساني. موقف سياسي ما شاء الله الأرمن. But there is a conflict of interest there because you said how can the Armenians protect the regime? Armenians are protecting their neighborhoods. When they see Turkish soldiers, spies coming, and they are announcing that they're there to kill Armenians, I don't think Armenians have no other choice but to defend themselves. And the opposition, the FSA, has to understand that, because they cannot come and announce that they're there to kill Armenians. I've seen multiple videos, evidences that Turkish spies coming in, especially the area of Aleppo, announcing that they are there to kill Armenians. I don't think the Free Syrian Army will allow it. And plus, unfortunately now, on the Syrian land, there is... I don't think any country has not participated with their intelligence on the Syrian land nowadays. Mm-hmm. This is what al-Assad did to us. He opened the doors widely to take us into total chaos. And it's not only Turkish, there's I don't want to name, I don't want to go into deep politics, but there is whoever you can imagine, you can name them, there is intelligence and there is also arms and there's also some groups. But I think it's going to be totally under control. Look, Syrians and Armenians are Syrians. It's their country too. Okay. It's their lives too. I will take one phone call if it's okay, because I have open line. I will listen to this. Rametsek. Alo. Rametsek. Parevsez. Ձեր հաղորդում մենակ արաբներ, արաբերենն ու անգլերենն միայն դրանց համար է հայերիա մարտի։ Այո, ուրեմն բարի եկած եք ասեմ դիգինին համար։ Հարկանքով գժշտեմ։ Միայն թե ձեզ մեր խնդրանքս, որ հայերը ընդհանրապես ուզեմ դիգինի գտնան, որ միայն թուրքերու հետ է մեր խնդիրը։ Եվ բոլոր թուրքերն են մեր հայերի ճշտամին, և մեկ ճշտամու ունի հայերը։ Մնացած բոլոր արաբական երկիրները, արաբական ժողովուրդը մենք հայերս անոնց կբաշտենք իբր լավ բարեկամներ, լավ մարդիկ։
Okay. Ye volve me gergiri meç men katazen miş bedutcan gokkin eradı. Ne baş perelo amar mer haylenikin ye bidimanan nerga galavarucan sulyagan galavarcan gokkin miço vor at Türk sriganere eranan me gergiden. Men sulyatinero et miyasin gınıstin nerjo vurtu gözden giraru askenal. Men odan dırvoklar çen mu dönmez kahakim meçe. Սիրո, եղավ։ Okay, merci. Merci. Եթե կարող է անոնք որ գերացան են կամ արաբերենով կամ անգլերենով խոսեք, որ կարողանանք եւ քիչ մը կարջնենք, եթե կարելի է։ Այո, գլսենք ձեզ։ Okay, պարոն Պետրոս, մեկ հատ ակնարկ։ Այսօր բացի բաց երկրագնդի վրա օր ու գիշեր իշխում են քաղաքական տնտեսական ուժեր, որոնք ունեն մի կառավարման պրոգրամ, հրեական պրոտոկոլները, ինչպես հասնել համաշխարհային տիրապետության, եւ դժբախտաբար այսօր Սիոնի պրոտոկոլներն են ստանում համաշխարհային քաղաքականությունը։ Օքեյ, եւ դիմացը Իրանի 400 տարվա հայկական գաղութն է։ Ենթատեքստի մեջ երբեք չեն մոռանում զովասեղանին դնել հայկական արյունը։ Այո։ Օքեյ, սա է Shunaragaluchun. The caller said the prodigals of Zion is basically in control of this the whole situation that has been going on, political situation, not only Syria, everywhere. Which, if you read the prodigals, it makes lots of sense. It does. I agree with the sanctions. Hrametsek. Մի հարց էլի հյուրի։ Հրամեցեք։ Արդյոք ինքը չի լսել, որ ընդդիմադիրները ասաբի դիմացիները իհարկե, որ ասել են, որ ամբողջ, եթե մենք լսենք ամբողջ քրիստոնյա ազգին, պետք է դուրս անենք Սիրիայի։ Դե լավ, հիմա հատի կարցնեմ ես, սիրով։ The question is, if the opposition... Թրկական գողման էրեդի։ Թրկական գողմի հայտարարություն էրեդի։ Watch Turkish no. There's a big difference between the Turkish insurgent and the Jaishul Hurr. Okay. According to the caller, there was an announcement made by Free Syrian Army that if they take control, they will eliminate all the Christians from that region. What is the stand? Because there's Al Qaeda there too, isn't that correct? No. Look, I'm a Muslim. My grandmother was Armenian and she died as a Muslim, and we live with Yakubian family, all of, we have a lot of Armenian friends. Look, Syria had a very crude situation since Hafez al-Assad ruled the country. There was no, three people they cannot meet. You have to report it. So our revolution started to get out from the mosque, and I'm not going to talk about Islam as a religion, but Islamic, me as a Muslim, I love everybody and I know a lot of all what is I'm surrounded with from the people. They also love everybody. We love, nobody is going to eliminate anybody. We're going to share one country. We've been trying to. I'm sorry, I don't know what is that. We've been trying to give a message that Syria is for everybody. There is Armenians, there is Muslims, there is, I'm not talking about religions, Christianity and Islam. And Kurds. Jew, no. Okay. What we're talking about, Kurdish, Ashuriyin, Sin, yani, Syria حلوه بفسيفساء. ما حقول هالحكيات يعني فسيفساء تبعها كلنا عم نشكل الشعب السوري ما حدا ولا الجيش الحر ما حيسمح بهالامور بس انا بدي اوضح شغله كثير مهمه في كثير مؤامرات حصلت لتشويه سمعه الجيش الحر conspiracy is just to ruin the Free Syrian Army reputation. Okay. Sometimes a lot of videos has been made by al-Assad regime and they've been published just to show that the Syrian Free Army is crude, is
brutal, mm-hmm. is, but it's not. It's not. Believe me, I know a lot of people out of them. And believe me, Armenians and me, Kurdish, we are all one people. We will live in one country. But what about those videos that were I've seen with my own eyes in some small villages or some rural areas where they are announcing we want caliphs? That's a complete, like Ottoman Empire, creation of Ottoman Empire, ruled by Turkey, not even Free Syrian Army. Isn't that a conspiracy by Zionism? No, no, no. We all wish, if we read our history, mm-hmm. we all wish that the golden days come back sometimes to our lives, where we were very advanced in education, where we had made a lot of inventions, where we had made a lot of developments as an area, as a Middle East area. Right. Now, the first 6 months of the revolution, the people has demonstrated peacefully, and they said they only wanted their freedom. So who did this? And this is proven by his history. Al-Assad regime has always been very successful at dividing people and implementing hatred and implementing misunderstanding. A lot of videos, those videos I told you, they have been done by his Al-Assad regime. When people are dreaming about getting the good manners, the mm-hmm. good loving Islamic manners back again, it's a dream, but we are all fighting to have a civil, democratic country where everybody is equal and all the rights are granted. Pedros Hayreno van Popen vorchisen mian. Sirel nergan vorbesi chisek mian araperen gamankleren. Let's talk little Armenian because some of them are complaining we don't understand English or Arabic. Guzem an popel yes ragasin er entanur armap ir garzike inke hagarak en nerga rejimin. President Hafez